Բարև ձեզ, եւ ձեզ այսօր ես ցույց կտամ, թե ինչպես կարող ենք տանկի օնլայնում չիտանել։ Տանկի օնլայնում չիտերը շատ տարածված են եւ յուրաքանչյուր խաղում մեզ տանկի օնլայնի չիտերից հայտնի են սոլդերը եւ չիտ ինջինը։ Բայց ես այսօր ձեզ ցույց կտամ ավելի ուրիշ չիտ եւ նրա հնարավորությունն ավելի լայն։ Օրինակ դրանցով կարող ենք անել պրիժոկ։ Եվ ասեմ, ես տեղեկացրել եի ձեզ, ովքեր ինչ վիդեոներ որ կուզեն ցուցադրեմ, ուզեմ եւ ես այդ վիդեոները կցուցադրեմ։ Այս վիդեոն ուզել է Լևոնը, որպես ես ցուցադրեմ տանկի օնլայնի չիտերի մասին։ Ինչ անցնենք առաջ եւ ես բացատրեմ, թե ինչպես կարող են տանկի օնլայնում անել չիտեր։ Հիմա ես ձեզ մի բան ցույց կտամ։ Ինչպես չիտը կարող են ներդնել։ Դուք պետք է մենյուն սեղմեք սկաչած, ես սակ թողեմ ապիսանյայում, սիլկենք թողնեմ ապիսանյայում, դուք միայն սեղմեք սկաչած և ներբերնեք, այստեղ ձեր մոտ կքաշվի կվերջացնի, միանգամից կքաշեք ձեր համակարգչի էկրանին։ Հիմա երկու աչիտա, ես մեկը չի աշխատում, ես սրա վրա ուղղակի փորձարկումն էլ եկա դարձել։ Ուզում եմ, մտնում եմ մեր ուզած բրաուզերով, ես մտնում եմ Google-ով, չգիտեմ դուք ինչով եք մտնում, հասկացար չէ, սեղմում եք սկաչայց, քաշում եք, կթում եք համակարգչի էկրանի, կթողեմ ապիսանյան, առանց վիրուսի, ու ինչը շատ հետաքրքիր է, բրիժով կարանք անենք սրանով, մտնում եք տանկի օնլայն, մտնում ենք, վիդյոն կարճ լինի։ Նա ինչպես տեսնում եք, մենք արդեն մտանք, տես, մա ծույց տամ, թե ինչպես են չիտա աշխատեցնում, երկու կտոցով սապուստից, ացվեց չիտը, մտնում ենք մեր տանկի օնլայնը, զգուշացնեմ պրիժոկը անելու համար, պետք անպայման մեզ տանկը երևա, ինքն տրակած չպետք անի, ասեղնում ենք այստեղ, սպոյսկ պրոցեսում տալիս ենք Google, ատկրից, ուսանենք կոնգնի տանկս, նույն բանում նորից ենք անում, Google, ատկրից, սեղնում ենք պրիժոկ, սպասում ենք ինձվի, տալիս ենք օքեյ, տակը տանգը թրալ, տալիս ենք տակ, օքեյ, սկսում ենք խաղալ, սեղնում ենք ջետարը, տանգը թրալոտ, կրկնեմ, ջետը աշխատում է շատ հանգիստ, ուղղակի ես ձեզ մի բան եմ ուզում բացատրեմ, որը հնարավոր չի եղավ, մանջատեմ ջետը, սեղնում ենք, տալցեք օքեյ, նայեք, եթե տանգը չի թռնում, դաղ նետ ամեզ մտպերում, եթե տանգը չի թռնում, սխմ եք նետ, չթռավ, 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 կայնիք մի անգամ էլ ծույց տամ, ստե ձեր մոտ 100% էդ հարցը ծարգելու ատ, ինչում, մեր բացում էինք նորից շուշուկ ծապուրծի ձեղի, ասեցի չէ պետք է տանկերև ասպոյսկ պրոցես, Google, ատկրից, պրիժոկ, առակելի խատում եմ, օքեր, տանգը թրավ սխմում ենք տա, եթե չսխմում նիետ, նիետ, ենք կա նիետ կտակ, միջև թրնիք, սխմեք տա, ձեր մոտ կբերի, որ սխմեք չեն, հենց ջեն էլ սխմում ենք ու թրնում ենք ոտ, ասկացակ, եթե տանգը չթրավ ոտ, սխմ
իսկ եթե թռավ դա, հենց թռավ դա, մի հետ չտաքանգած չա։ Դե սա այսքանն էր, լայք և բաժանորդագրվեք իմ ալիքին և ասեք թե որն եք ուզում, որպեսի լինի հաջորդ վիդեոն, ստեսություն և շնորհակալություն դիտման համար։